Մանկուց զբաղվել եմ պարով և արձանագրել բազմաթիվ լուրջ հաջողություններ, սակայն երգն էլ ինձ համար երբեք խորթ չի եղել։ Մարիա Աբրահամյան. 6 տարեկանից զբաղվել եմ պարով, պատանի տարիքից հաճախել եմ իմ շատ սիրելի պարի սուսչուհի Քրիստինա Ավակիմյանի Hip-Hop Life խմբում, թե անհատական, թե խմբային մրցույթներում ունեցել եմ մեծ հաջողություններ, պատվոգրեր, բայց քանի որ սիրում էի նաև երգելը, երգում էի սիրողական, մայրիկիս խորհրդով որոշեցի զբաղվել վոկալով, այժմ վոկալիս ուսուցչուհին է տաղանդավոր երգչուհի Եվա Սուջյանը, տարի ու կես է ինձ զբաղվում եմ վոկալով, մասնակցել եմ Սոչիում մրցույթի Արտմիր և զբաղեցրել եմ երկրորդ տեղը, երկրորդ մասնագիտությունս հիմահարդար եմ, նաև սովորում եմ Բրյուսելում, երրորդ կուրս եմ։ Մարիան անկեղծ խոստովանում է, որ նրա, ինչպես և յուրաքանչյուր սկսնակ կատարողի համար, մեգահիթերի քավեր կատարելը և շատ շահեկան է և շատ պարտավորեցնող։ Ըստ իս, քավերներ կատարելը շատ պատասխանատու աշխատանք է, քանի որ միշտ քեզ համեմատում են օրիգինալ կատարման հետ։ Այդ պատճառով, եթե որոշել ես քավեր ներկայացնել հանդիսատեսին, պետք է դա կատարես մեծ պրոֆեսիոնալությամբ։ Մարիան ունի բավականին բարձր երաժշտական ճաշակ և երգերի ընտրության հարցում շատ նրբանկատ է։ Սիրում եմ pop, R&B, gospel, նաև rap։ Սիրում եմ լսել Jessie J, Beyoncé, Adele, Sia։ And simply be mine. Որպես առաջին քավեր կատարում, Մարիան ընտրեց Adele-ի հայտնի հիթերից մեկը։ Առաջին քավեր կատարումս եղել է Adele-ի One and Only-ն, սկզբում տեղադրվեց ամերիկյան երաժշտական կայքերից մեկում և մեկ օրվա ընթացքում 11,000-ից ավելի դիտումներ էր ապահովել, հետո տեղադրեցինք իմ YouTube-յան էջում։ Երբ որ արդեն տեղադրեցինք իմ YouTube-յան էջում, իմ մտերիմներից շատերը բացահայտեցին, որ ես երգում եմ, բոլորի կողմից հավանություններ արժանացել և շատ էին քաջալերում, որ ինձ մոտ ստացվում է գեղեցիկ է, աշխատի։ At the mention of my name, will I ever know? Թերևս շատերը, դիտելով հայտնի հեռուստանախագծերից մեկը, կարողացան համոզվել, որ Մարիա Աբրահամյանն ունի մեծ տաղանդ և կարող է երգել թերևս բոլոր ժանրերի երգեր։ Հետաքրքիր միքս է արել, Սիայի երգը միքսել էի Look at me now rap-ով, հետաքրքիր համադրություն էր եղել, թեև ոճային տարբեր, բայց իրենց համադրությունը շատ գեղեցիկ էր ստացվել, թե հանդիսատես, ինչպես նաև ժյուրիի կողմից հավանության արժանացավ իմ այդ կատարումը։ Ներկայումս պատրաստվում եմ մասնակցել մի պրոյեկտի, որն անակնկալ է, և դա նույնպես քավեր կատարում է լինելու։ Պատրաստվում եմ ներկայացնել մի քանի քավերներ ևս իմ YouTube-յան էջում, պատրաստվում եմ նաև ունենալ իմ անհատական երգերը։